Բարև ձեզ, անցել եմ մեկ օր մեր մեղրակամի նախապատրաստական աշխատանքները կատարելուց։ Ես ուզում եմ ցուցադրել մեղու հեռացնող փչելու ուդալիծել։ Սարքի մեկ գիշերվա ընթացքում թողած արդյունքը։ Պաստորեն, սա մեր քամվող մեղրահարկն է, ես ուզում եմ ցույց տալ, որ այստեղ իսկապես չի մնացել մեղու, կամ մնացել են 15-ից 20 մեղու, որը շատ-շատ հեշտացնելու է մեղրաքամի աշխատանքը։ Ասված, որ մեղուի ստրեսից և գլխավորապես գողությունից խուսափելու ամենանորմալ ճանապարհը։ Երրորդ հարկում չունենք ոչ ակտիվ, ոչ պասիվ մեղու, որը շատ հեշտացնելու է մեր հետագա աշխատանքները։ Օրը նաև անձրևոտ է, ինչպես գիտեք, ակտիվ մեղուն պետք է հիմա շատ-շատ ագրեսիվ լիներ, բայց մենք չունենք երրորդ հարկում մեղու, որպեսզի պատկերը լինի ամբողջական, ոչ միայն այս ընտանիքը, կցուցադրենք նաև մեկ այլ ընտանիք, որպեսզի համոզվեք, որ մեղու հեռացնող այդ սարքը ինչքան է օգնում մեղրաքամի աշխատանքներին։ Կմոտենանք հաջորդ ընտանիքին, նորից երրորդ հարկի և երկրորդ հարկի մեջտեղում տեղադրված է մեղու հեռացնող այդ սարքը։ Սկզբունքորեն միայն արտաքին տեսքից արդեն երևում է, բայց ես կցուցադրեմ մի քանի շրջանակ։ Մեկ կամ երկու կամ 10 մեղու, դա ոչ մի բանի չի խանգարի։ Քամվող շրջանակներ, որոնց վրա չկա մեղու։ Մեր ուզածն ինչ է մեղրաքամի ժամանակ, որ մեղուն չխառնվի, թեթև շարժումով այդ մեղուները դուրս կգան։ Խնդրեմ, 15-ից 20 մեղու, ինչ է խանգարում։ Որպեսի երկար չշարունակեմ, բոլոր ընտանիքները, որոնք նախապատրաստվել են, նմանատիպ են, այս կտորի համար երևի առայժմ այսքանը, մենք երևի 3 կտորից տվյալ տեսանույթը կբաղկացնենք և ավելի տեսանելի կդառնա, թե ինչպես կարելի է հեշտ քամել մեղրը, որպեսզի ընտանիքները չխառնվեն։ Առայժմ այսքանը։ Սա մեր սերեկման հաստոցն է, ես խոստացել էի ցույց տալ սերեկման հաստոցը։ Ունի վիստուխ, բուրդիկ, որի վրա հագնում է շրջանակը, սերեկի սովորական դանակով, էլեկտրական դանակը ցավոք վառվեց, սովորական դանակով սերեկվում է, սերեկը հավաքվում է փոսի մեջ, տեղադրած փոքրիկ աման։ Եթե ցանկություն կա, որպիսի մեղրը հոսի ներքևում կանցք, եթե ուզում եք վերցնեք սերեկը մեղրով, մնում է հետագայում շարունակություն օգտագործում։ Սերեկվող շրջանակը տեղափոխվում է սերեկված շրջանակների շարքը, հիմքերը պատրաստված են 47 սանտիմետր, այսինքն ռուտի շրջանակի երկանքին, սերեկված շրջանակները տեղափոխվում են մեքենա, մեքենան ճիշտ ասած Սովետ Միության ժամանակ պատրաստված մեքենա է, որը դարձվել է ավտոմատ։ Ավտոմատը պտույտները կարգավորող պլատայով, ես հիմա մոտավորապես արագությունը պետք է լինի 200-ից 300 պտույտ 1 րոպեում, մոտավորապես միացվում է շատ ազգային շրջանակը և սովորական
Պտույտների իջեցման դեպքում ազդման ուժի գործակիցը մնում է նույնը, ինչպես բարձր պտույտների, այնպես նաև ցածր նույն ուժով է ազդում, հավասարաչափ ազդեցությունը ունենում, որը չի խանգարում, որպեսզի ամենանուրբ շրջանակները նույնիսկ որակով մեղրաքամանելու։ Ես փորձեցի ցույց տալ ինչ-որ թեթև աշխատանքներ, որոնք մեղվապահի ընդհանուր գործունեությունը կթեթևացնեն։ Մեղրաքամի թեմայով առայժմ այսքանը, մենք հաջորդ անգամ երևի ձմռան նախապատրաստական աշխատանքների մասին կխոսենք։ Շնորհակալություն դիտման համար, ստեսություն։